Բարևձ։ Առաջինը եթերում անդրադարձել են ՏՏ տաղավարում Դավիթ Ստեփանյանն է։ Ավարտվեցին արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի բանակցությունները Բեռլինում։ Փետրվարի 28-ին, 29-ին կայացան այդ բանակցությունները ակտիվ Գերմանիայի միջնորդությամբ եւ մասնակցությամբ։ Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոքը հյուրընկալել է այս հանդիպումը եւ ունեցել է նաեւ հանդիպումներ, մասնակից է եղել այդ հանդիպումներին, չնայած բանակցությունների մեծ մասը անցել է երկկողմանի ֆորմատում, ձևաչափով եւ զրուցել են հիմնականում Բայրամովը եւ Միրզոյանը։ Կողմերը քննարկել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ երկկողմ համաձայնագրի նախագծի դրույթների տեսակետները։ Արտահայտվել է փոխադարձ համաձայնություն շարունակել բանակցությունները բաց հարցերի շուրջ։ Սա կարծես թե միակ վերջնարդյունքն է, հա, արդյունքն է, որը եղել ունեցել են այս բանակցությունները եւ մինչ բանակցությունների սկիզբը ես հնարավորություն եմ ունեցել ասել, որ հենց բանակցությունների շարունակությունը եվրոպական հարթակներում, իսկ Բեռլինը դա եվրոպական հարթակներից մեկն է, կարելի է համարել արդյունք։ Կարելի է սա համարել արդյունք։ Կարծում եմ, այո, հաշվի առնելով, որ Ալիևը հետևողականորեն փորձել է խուսափել այդ բանակցություններից, նա փորձել է եւ խուսափել է Գրանադայից, խուսափել է Բրյուսելից, խուսափել է Վաշինգտոնից եւ հիմա հայտնվել է Բեռլինում։ Սա եղել է Ալիևի Մյունխենյան անվտանգային համաժողովում մասնակցության արդյունք։ Մյունխենում նրան հանրամատչելի կերպով բացատրեցին, թե այնքան էլ նրա շահերից եւ Ադրբեջանի շահերից չի բխում այսպիսի դիրքորոշումը եւ բանակցություններ չեն կարող լինել երկկողմանի, միայն երկկողմանի առանց արևմտյան ներկայության, քանի որ դրան համաձայն չէ առաջի հերթին Հայաստանը։ Սա առաջընթաց է, միակ առաջընթացն է, որը մենք ունենք։ Այլ առաջընթաց ես այս բանակցություններում չեմ տեսնում։ Հիմնական հարցերը, որոնք դրված են սեղանին, շարունակում են դիրքերը կողմերի շարունակում են լինել իրար հակադարձող, 180 աստիճանով տարբերվող։ Դա դելիմիտացիա դեմարկացիան է, դա կոմունիկացիաների բացումն է եւ դա ամենակարևորը Արցախահայերի խնդիրն է, որը շարունակում է մնալ։ Ուզի թե չուզի Հայաստանը շարունակում է մնալ բանակցային օրակարգի մաս, քանի որ այդ օրակարգի հիմնական պաշտպանողը եւ առաջտանողը դա Արևմուտքն է, տվյալ դեպքում Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն։ Եվ ես կարծում եմ, որ Գերմանիայի դիրքորոշումը այս հարցում իդենտիկ է նրանց դիրքորոշմանը։ Այնպես որ սա են հիմնական արդյունքները Վաշինգտոնյան այցի, կներեք, Բեռլինի բանակցությունների։ Եվ այստեղ շատ կարևոր է նշել եւս մեկ բան։ Դա մակարդակն է, որում եղել են այդ բանակցությունները։ Այնպես է ստացվում, որ թիվ 1 իրականում թիվ 1 բանակցորդը Ադրբեջանի կողմից դա Բայրամովը չէ։ Բայրամովը մեծ հաշվով իրավիճակային ֆիգուր է Ադրբեջանի քաղաքականությունում եւ ուղղակի եկել է ժամանակը Մամեդիարովին, Էլմար Մամեդիարովին փոխարինելու եւ դրվել է Բայրամովը։ Բայրամովը նույնիսկ մեծ հաշվով դիվանագետ էլ չի։ Թիվ 1 դիվանագետը, եթե այսպես կարող ենք անվանել Ադրբեջանում, դա Ալիևի խորհրդական Հիքմետ Հաջիևն է։ Իսկ Հաջիևը բանակցություններում չի եղել։ Եվ տեսեք ինչ է ասում այսօր Հաջիևը։ Հաջիևը ասում է հետևյալը. տարածաշրջանում խաղաղությունը Բաքվի եւ Երևանի միջև է, ոչ թե Փարիզում կամ Բրյուսելում, Անտալիայում դիվանագիտ, ոչ թե Փարիզում կամ Բրյուսելում, Անտալիայում դիվանագիտական ֆորումում կազմակերպած պաներային քննարկման ժամանակ դա հայտարարել է հենց Ալիևի խորհրդական Հաջիևը։ Խաղաղության պայմանագիրը չպետք է կնքվի զուտ հանուն պայմանագրի, խաղաղության հասնելու իրական եւ իսկական մտադրություն պետք է լինի։ Այս առումով Ադրբեջանը նաեւ ընդգծում է խաղաղության պայմանագրի երկկողմ ձևաչափը։ Տարածաշրջանում խաղաղությունը Բաքվի եւ Երևանի միջև է ընկած, այլ ոչ թե Փարիզում, Բրյուսելում կամ այլտեղ։ Երկու երկրները պետք է միավորվեն եւ առաջ տանեն խաղաղության օրակարգ, պնդում է Հիքմետ Հաջիևը։ Նա նաև պնդում է, որ Ադրբեջանի համար Ղարաբաղի հարցը այլևս գոյություն չունի, Բաքվի օրակարգում խաղաղությունն ու տարածաշրջանային համագործակցությունն է։ Տեսեք, հա, պատասխանում է մեծ հաշվով այն
հարցերին, այն մտահոգությանը, որը ես մի փոքր առաջ արտահայտեցի։ Ինչ է ասում Ադրբեջանի արևմուտքը, ասում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիր կա, որ որևէ մեկը քեզ թույլ չի տվել, որպեսզի դու փակես Լեռնային Ղարաբաղի խնդիրը, որովհետև դու այն փակել ես ռազմական ագրեսիայի միջոցով, դու չես կատարել քո սեփական պարտավորությունները, գրավոր պարտավորությունները, որոնք դու վերցրել ես քո վրա տարբեր հանդիպումների, սամիտների ժամանակ, սկսած 92 թվականից, երբ որ դու անդամակցել ես Մինսկի խմբին, ԵԱՀԿ-ին, ավելի ճիշտ։ Սա է ասվում Ադրբեջանին, և սրա դիմաց է փորձում, սրա դեմ է փորձում պայքարել Ադրբեջանը։ Հաջիևի հայտարարությունը սրա մասին է, այդ մասին է։ Եվ ինչու եմ ես ասում, որ Բերլինի միակ առաջընթացը դա այն է, որ Ադրբեջանը վերադարձել է արևմտյան բանակցային հարթակ։ Ադրբեջանը մեծ հաշվով այլ ընտրանք չունի։ Նա չի կարող չգնալ արևմտյան հարթակներ, դեպ նրա քաշը շատ փոքր է, բայց գնալով արևմտյան հարթակներ, Ադրբեջանը փորձում է գնալ իր օրակարգով, իր օրակարգի գլխավոր թեզը, որը ի հակառակ է գնում արևմտյան դիրքորոշմանը, դա Ղարաբաղի հարցն է։ Նա ուզում է փակել վերջնականապես Ղարաբաղի հարցը և խնդիրը տեղափոխել արդեն Հայաստանի տարածք, ինչպես նրանք կոչում են արևմտյան Ադրբեջանի տարածք։ Սա ադրբեջանական քաղաքականության էությունն է։ Եվ եթե մենք ուզում ենք այդ քաղաքականությունը կոտրել, մենք պարտավոր ենք վերաձևակերպել, վերաձևավորել սեփական բանակցային օրակարգը և մեղադրել Ադրբեջանին բոլոր հանցագործությունների մեջ, որոնք նա գործել է 92 թվականից սկսած։ Եվ չեմ խոսում Սումգայիթի մասին, Բաքվի ջարդերի մասին, մենք խոսում ենք հիմա պատերազմի մասին, պատերազմ հրահրելու մասին, ինչի ակնհայտ հովանավորը և կատարողը եղել է Ադրբեջանը 92 թվականից սկսած։ Ըստ այդմ բոլոր մեղքերը, որոնք եղել են, իրադարձությունները, որոնք եղել են այդ պատերազմի ժամանակ, այդ 30 տարվա ընթացքում, 32 տարվա ընթացքում, ընկած են Ադրբեջանի քաղաքական դերակատարների ղեկավարության ուսերին, նրանք պետք է պատասխան տան։ Եվ սա պետք է լինի մեր մոտեցումը։ Հակառակ դեպքում Ադրբեջանը ոչ միայն կփակի Լեռնային Ղարաբաղի հարցը, այլ հարցը տեղափոխելով արդեն բուն Հայաստանի տարածք, մեղադրելով մեզ այդ մեղքերի հետ, այդ մտածածին մեղքերի հետ, դնելով խնդիրը, հա, հիվանդ գլխից առողջ գլխի վրա, կարող է հասնել իր նպատակներին։ Մենք այլ ընտրանք չունենք, մեր այլ ընտրանքը հետևյալն է՝ վերադառնալ 92 թվական։ Եվ այո, Ադրբեջան ինչ էր ասում 30 տարի, ասում էր, չէ, մի միլիոն փախստական, դուք եք մեղավոր, դուք հայեր եք, օկուպացրել եք մեր տարածքները, որևէ փաստ չկա օկուպացիայի, որևէ երկիր մեզ օկուպանտ չի ճանաչել, Ադրբեջանը 5 սանտիմետրի վրա է, որպեսզի ճանաչվի օկուպանտ երկիր միջազգային հանրության կողմից, Եվրամիության կողմից, ԱՄՆ-ի կողմից։ Սա մեզ համար տալիս է շատ մեծ հնարավորություններ աշխատել այդ ուղղությամբ, եթե Ադրբեջանը չի գնում ընդառաջ այն մոտեցումներին և առաջարկներին, որը այսօր ներկայացնում է հավաքական արևմուտքը, մենք կարող ենք հասնել դրան։ Իսկ ճանաչելով Ադրբեջանի օկուպանտ պետություն, մեղավոր պետություն պատերազմի մեջ, մենք կարող ենք փոխել ամեն ինչ այս պրոցեսում։ Սա շատ դժվար պրոցես է, շատ դժվար ճանապարհ է, բայց արդյոք մենք ունենք այլ ընտրանք։ Մենք կշարունակենք կարճ դադարից հետո։